Փառք Նժդեհին։ Աշխարհում չլսված չգրված երևույթները հիմնականում Հայաստանում են տեղի ունենում։ Դուք պատկերացնում եք թշնամի երկրի հոգևոր առաջնորդը անում է հայտարարություն իլուր աշխարհի բաց։ Եվ 24 ժամվա մեջ Նիկոլը սկսում է գործի այդ հանձնարարությունը կատարել։ Հասկանում եք, սենց բան, սա հանցագործություն է, հասկանում եք։ Վաղը որ Նիկոլին մենք դատապարտենք, այդ Փաշազադեն էլ, Ալիևն էլ, որպես հանցագործներ Նիկոլի հետ, այս գործով դատվելու են։ Միանշանակ դատվելու են։ Այնքան, ասենք, ես ուղղակի զարմանում եմ դրանց, այդ ինչի վրա են այդպես վստահ, որ ասենք ոչ թե թաքուն զանգեն Նիկոլին ասեն, սկսի եկեղեցուն ավիրել, հարվածել, եկեղեցին ավիրել, այլ ուղիղ է, ասես բաց տեքստով, հրապարակային ուղղորդում են Նիկոլին, այսինքն հանձնարարություն են տալիս, ու Նիկոլը կատարում է։ Հասկանում եք, սա ես ուղղակի ապշած եմ։ Դրանց քաջության, դրանց ես չգիտեմ, դրանք դիվանագետներ չեն։ Բայց մի կողմից էլ նայում եմ, ասում եմ, եթե իրենք այդպես կարողանում են բաց Նիկոլին դեպի ժողովուրդը տանել, որպես թշնամի, քրիստոնյա ժողովրդին մահմեդականը քրիստոնյա ժողովրդի դեմ իր կառավարությանը գործողություն անել է հրահանգում, ու ժողովուրդը իր կառավարության դեմ դուրս չի գալիս։ Գիտեք սա գաղտնիքը ինչի մեջ է։ Որովհետև այդ եկեղեցու առաջնորդը իրականում ինքը այդ նույն միջավայրում, այսինքն Կրեմլի, այդ KGB-ի միջավայրում ձևավորված գործակալ է։ Ինքը ոչ թե կաթողիկոս է, այլ եկեղեցու դեմ գործող ավազակ, ուղղակի ավազակ։ Գարեգին Բեի կերպարը խանգարում է, այսինքն խանգարում է, որ ժողովուրդը համախմբի եկեղեցու շուրջ։ Այսինքն Գարեգին Բեին ծնել են Կրեմլում այնպիսին, որ երբ ուզենան եկեղեցուն հարվածեն, ժողովուրդը Գարեգին Բեին ադելով եկեղեցու կողքը չկանգնի։ Նպատակը սա է եղել։ Եվ այսօր դա աշխատում է։ Մեր ժողովուրդը, տեսեք, Փաշազադեն ուղիղ մահմեդական շուն շանվորդին, այս Փաշազադեին, Փաշինյանին հրահանգ է տալիս, ու սա սկսում է մեր հոգևոր կենտրոնին հարվածել, ու ժողովուրդի զգալի մասը անտարբեր է։ Նույնիսկ շատ մի մասը ողջունում է։ Ինչու, որովհետև Գարեգին Բեին չի սիրում։ Բայց ինքը չի հասկանում է, որ իր ամբողջ էությունը այս պահին եկեղեցու մեջ է դրված։ Գիր, մշակույթ, պատմություն, ինքնություն։ Ուղղակի եկեղեցու գլխավորը թշնամական է, առաջ չափազանցնելու։ Այն հանձնարարությունը, որ երգիրը քանդելու Նիկոլը ստանում է, այդ հանձնարարությունը Գարեգին բնել է ստանում, Ռոբերտ Սերժիկ, չգիտեմ եսի ինչիկ, դրանք բոլորը ստանում են։ Դրանք բոլորը նույն ակումբի տղերք են։ Դրա համար ժողովրդի համախմբում տեղի չի ունենում։ Եթե Գարեգին Բեն լիներ, ասենք, Խրիմյան հայրիկ, որ ասենք ցարական Ռուսաստանին որքան դիմադրեց, Սոյնյանցի հրաշալի նկարը, որ նկարել է Խրիմյան հայրիկը պարտ նստած, ցարի նամակը ոտքերի տակ, ասենց արհամարական գցած, ցարը, որ հայկական եկեղեցիները փագելու եւ գույքը արգրավելու հրաման էր ուղարկել։ Այդ Կովկասի փոխարկան, որ որոշել էր վերջ հայկական եկեղեցիները բոլորը փակվում են ու գույքն էլ բռնագանձվում է։ Բայց Խրիմյան հայրիկն այնքան հայրենասեր ազգասեր մարդ էր, որ այնպեսի երևույթ ստեղծվեց, այդ մասին բաց չի գրվում, որ այդ Կովկասի փոխարկան մազապուրց փախավ հազիվ Թիֆլիսից, որտեղ մահափորձ արվեց նրա դեմ։ Բնական է հայերը պետք է անեին։ Եվ ենթադրում եմ բնական է, որ Խրիմյան հայրիկի ցանկությամբ է դա տեղի ունեցել։ Հասկանում եք։ Եվ նա փախավ Թիֆլիսից, հաջորդ փոխարկան հասկացավ, որ հայկական եկեղեցու հետ պետք է դենց չվարվի։ Ու չվարվեց այդպես։ Հիմա այս Փաշազադեները, Փաշինյանի փոսը, այն որ ինքը անընդհատ իր համար փոս է փորում Փաշինյանը։ Փաշինյանը ամեն ասու առավոտ գերեզմանը իր խորացնում է։ Իր գերեզմանը փոսը մեծացնում է իր թիմի համար։ Փաշազադեները ավելի խորացրեցին իրենց ուղիղ հանձնարարությամբ։ Էլի եմ ասում, կարող են, չէ՞, գոնե ասենք, թաքուն էլի հեռախոսով զանգեին, ասեն,
Նիկոլ բան արա, եկեղեցու վրա հարձակվի, ճնշի, քանդի, ավիրի, էս էլ աներ այդ բանը։ Բայց որ իմանային թե Նիկոլն է անում, ինչ-որ բան է գտել։ Բայց մարդը իլուր աշխարհի կանգնում հայտարարություն անում 24 ժամ չանցած Նիկոլը գործում է։ Սա հանցավոր համագործակցություն է։ Հասկանում եք, սա այստեղ դիվանագիտություն էլ չկա։ Էլ եմ ասում, եթե եկեղեցու գլխին լիներ Խրիմյան Հայրիկ լիներ կամ Գևորգ 5-րդ լիներ, Վազգեն առաջին լիներ, Նիկոլն ով էր եկեղեցու կողքով անցներ, ամբողջ ժողովուրդը դիր ասած 3 միլիոն վարչապետը նույնիսկ հավաքվեին Նիկոլի գլուխը կջարդեին։ Հիմա մեր խնդիրը ո՞րն է, որ հասկանանք, որ մենք եկեղեցուն պաշտպանելով Գարեգին Բեին չենք պաշտպանում։ Մենք պետք է պաշտպանենք մեր եկեղեցուն։ Ժողովուրդ, իրենք ձևը գտել են, իրենք նշանակել են կաթողիկոս, որը փչացնում է եկեղեցու իմիջը։ Այդ կաթողիկոսն էլ է իրենցը։ Այն Մորուսով ջայլ հոգևորականին էլ որ տանում են, հարցեր են տալիս։ Չէ, ասում են, մեզ պարտադրում էին, որ դուրս գնանք, այս հանրահավաքին, են հանրահավաքին, այսինքն բան են անում, կաթողիկոսի դեմ իբր ցուցմունք է տալիս, բայց գնում եկեղեցին են ավիրում։ Կաթողիկոսն իր տեղը նստած է էլի։ Այն ճնճղուկն էլ Իոնիսյանն են զահարում արել, որ բաներ եմ օգնում, թե կարելի է բան անել, սենց։ Այսինքն եթե դուք այդ մի բան մորուսավոր երիտասարդի հայտարարությամբ եկեղեցի եք քանդում, լավ, այդ ձեր Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի բարձր ամբիոնից Քոչարյանի հետ կապված այնքան հանցավոր հայտարարություններ էր արել։ Լավ, ինչի՞ մի օր այդ ազգային անվտանգությունը չեք ուղղորդում Քոչարյանի տուն։ Հենց Ալեն Սիմոնյանի հայտարարությամբ, թե այդ մորուսավոր երիտասարդը որ հոգևորական է ձևավորում, ներկայանում, դրա հայտարարությամբ հիմք է որ մտնեք եկեղեցի։ Ալեն Սիմոնյանը քիչ տղա է ձեր համար։ Խորհրդարանական պետության խորհրդարանի ղեկավարն է։ Քոչարյանի հանցագործություններից ուղիղ խոսում է ամբիոնից։ Ինչու է դա ԱԱԾ-ն չի մտնում Քոչարյանի տուն։ Սրանք հարցեր են, չէ՞ ժողովուրդ։ Հիմա հասկանում եք, որ այս ռուս-թուրքական խաղը, որտեղ մասնակից են թե Նիկոլը, թե Ռոբերտը, թե Գարեգին Բեն, թե Սերժիկը, Լևոնը, ավտոմատ Սամվել Կարապետյանը, ուրիշ ճար չունի ինքը։ Հիմա կասեք, բալավ ինչ ենք անելու։ Այդ բոլորին, ժողովուրդ, մեր համախմբելուն խանգարում է Նիկոլը, Լևոնը, Ռոբերտը, Սերժիկը, կաթողիկոսը, Սամվել Կարապետյանը, դրանք են խանգարում մեզ։ Հələ դրանց մի կողմ դրեք ու հավաքվեք։ Տեսեք Նիկոլը կարողանա գործել, Պուտինը կարողանա գործել, կամ Ալիևը, կամ Փաշազադեն, չեն կարողանա։ Իմ ասածը սա է։ Իրենք մեր համակարգերի, ասենք, եկեղեցին լուրջ կառույց է։ Եկեղեցին ավելի հին է, քան Ռուսաստանը, եկեղեցին ավելի հին է, քան Թուրքիան։ Հասկանում եք մեր եկեղեցին։ Միշտ գործել է, 1700 տարի գործել է։ Չհաշված, որ մեր հեթանոս աստվածների կամ տաճարների ավանդությունները վերցնելով իր վրա, այսինքն կարելի ասել նա նաև կրողն է բազմահազար տարվա մեր սովորույթների։ Դրա համար են կռվում եկեղեցու դեմ։ Դրա համար եկեղեցու գլխին դնում են KGB-իչնիկ, պետության գլխին դնում են KGB-ի ծառա, կողքերքից բերում են KGB-ի ընդդիմադիրներ, խառնում են քեզ, դու էլ ասում ես, դու սրա հերն էլ անձած, նրա հերն էլ նրա հերն, նստում ես տանը։ Ասում ես բոլորն աթոռի կռիվ են անում։ Չէ, բոլորն աթոռի կռիվ չեն անում, բոլորն ուզում են քանդեն քո տունը։ Այդ բոլորին որ հանում ես, Լևոն, Ռոբերտ, Սերժիկ, Նիկոլ, Գարեգին Բ, Սամվել Կարապետյան, դրանց ցերու ազգային ուժերի հետ համախմբում եք եւ ստացվում է ամեն ինչ։ Եվ վերջ։ Խոյ մերեք։